Ինչպես արդեն տեղեկացրել ենք, շաբաթներ առաջ լույս աշխարհ է եկել դերասանուհի Եվա Բաղդասարյանի առաջնեկը։ Այդ մասին դերասանուհին հայտնել էր իր սոցիալական էջերում, սակայն նա չէր շտապում հայտնել որդու անունը։ Եվ միայն ամանորին ընտանեկան հոլովակին կից Եվան գրել է, թե ինչպես են ընտրել որդու անունը։ Նա գրել էր հետևյալը. «Շատ երկար էինք մտածում անվան շուրջ։ Տարբերակները շատ-շատ էին, որոշ անուններ գեղեցիկ, բայց շատ կրկնվող։ Եվ անպայման ուզում էինք, որ անունը լինի հայկական և ուժ, պատմություն ու ինքնություն փոխանցի։ Այդպես մեր սրտում ծնվեց Մենուա անունը։ Մենուան հայկական հնագույն անուն է, որը գալիս է Ուրարտուի ժամանակաշրջանից։ Թագավոր Մենուա առաջինը եղել է Վանի թագավորության ամենահզոր ու իմաստուն արքաներից մեկը։ Նրա օրոք կառուցվել են ջրանցքներ, քաղաքներ, ամրոցներ, զարգացել է երկիրը։ Մինչ այսօր պահպանված Մենուայի ջրանցքը նրա խելքի, հեռատեսության և ստեղծարար մտածողության վառ ապացույցն է։ Մենուա անունն իր մեջ կրում է ուժ, առաջնորդություն, ստեղծագործ միտք և պատասխանատվություն։ Դա անուն է, որը կապում է անցյալը ներկայի հետ և հնչում է հպարտ, պարզ ու խորիմաստ։ Մենք ընտրեցինք այս անունը քեզ համար, որովհետև ուզում էինք, որ դու մեծանաս քո արմատների գիտակցումով, ուժեղ կամքով ու բաց սրտով, քո ճանապարհը կառուցելով այնպես, ինչպես Մենուան էր կառուցում իր երկիրը»։ Սոցիալական հարթակներում գրել էր Եվա Բաղդասարյանը։ Դերասանուհի Եվա Բաղդասարյանը շարունակում է ոչ միայն ակտիվ լինել իր գործունեության շրջանակներում, այլ նաև սոցիալական հարթակներում, որտեղ էլ հաճախ պատմում է իր ամուսնու հետ անցկացրած ճամփորդությունների մասին, իսկ բոլորովին վերջերս էլ Եվան հրապարակել էր իր անձնական լուսանկարներից մեկը ու փաստեր գրել իր մասին։ «Ես 30 տարեկան եմ ու չեմ ամաչում, որ», ահա այսպես է կոչվում խորագիրը։ «Կարող եմ դառնալ անկառավարելի, երբ բարկանում եմ։ Մարդկանց անունները շուտ եմ մոռանում և ընդհանրապես մոռացկոտ եմ։ Հաճախ կարող եմ թափթփել իրերս։ Սիրում եմ ուտել մատներով։ Կարող եմ մարդու երեսին ասել այն, ինչ մտածում եմ։ Չեմ սիրում ծաղիկներ։ Սկսել եմ քիչ շփվել մարդկանց հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մշտական բնակիչ եմ, բայց ցանկություն չունեմ ապրել այնտեղ։ Այո, ես գոյություն ունեմ։ Դեռ չեմ պատկերացնում ինձ երեխա պահելուց, որ լաց լինի, մտածում եմ՝ կարող եմ հետը հավասար լաց լինել։ Այնքան զբաղված եմ, որ կարող է հաղորդագրություններին չպատասխանեմ»։ Ինստագրամյան հարթակում իր մասին փաստեր նշելով՝ գրել էր Եվա Բաղդասարյանը։ Նշենք, որ վերջերս դերասանուհին իր ինստագրամյան էջում հարց ու պատասխան էր կազմակերպել, որի ժամանակ նրան հարց էին տվել նաև մայրանալու վերաբերյալ։ «Չե՞ք ուզում երեխա ունենալ» հարցին դերասանուհին հետևյալ պատասխանն էր տվել. «Իսկ կա՞ աշխարհում մի կին, ով չի ուզում երեխա ունենալ, այն էլ իր սիրած տղամարդուց, ուղղակի ամեն ինչ իր ժամանակին», ասել էր դերասանուհին։ Եվան նաև հարց ու պատասխան էր կազմակերպել իր ինստագրամյան էջում, անդրադառնալով երեխա ունենալու ցանկության, Միացյալ Նահանգների վիզա ստանալու, մասնագիտության և այլ հարցերի։ Դերասանուհուն հետևորդներից մեկը հարցրել էր հետևյալը. «Չե՞ք ուզում երեխա ունենալ»։ Եվան հետևյալ կերպ էր պատասխանել. «Իսկ կա՞ էս աշխարհում մի կին, ով չի ուզում երեխա ունենալ, այն էլ իր սիրած տղամարդուց, ուղղակի ամեն ինչ իր ժամանակին», գրել էր Եվան։ Հետևորդներից մեկն էլ այսպիսի հարց էր գրել. «Ե՞րբ ենք ձեզ նորից տեսնելու հեռուստատեսությամբ»։ Եվան էլ գրել էր. «Մինչև այս ամսվա վերջ կիմանաք, թե որ նախագծում եմ լինելու, դեռ գաղտնիք է, բաց չթողնեք, շուտով», գրել էր Եվան։ Հաջորդ հարցը այսպիսինն էր. «10 տարով եք ստացել ձեր Միացյալ Նահանգների վիզան, շնորհավորում եմ»։ Եվան պատասխանել էր. «Ոչ, ես որպես տուրիստ չեմ դիմել, այլ ուրիշ ստատուսով եմ ստացել վիզան։ Կպատմեմ ձեզ մեր երկար անցած ճանապարհի մասին, նկարել եմ վլոգը, մնում է հավես ունենամ, մոնտաժեմ ու տեղադրեմ»։ Հարցերից մեկն էլ վերաբերում էր դերասանի մասնագիտությանը։ «Եվա ջան, իսկ ի՞նչ կասեք դերասան դառնալու համար, դիպլոմը պարտադի՞ր է, թե ոչ»։ Դերասանուհին գրել էր. «Ոնց հասկանում եմ, արդեն ոչ։ Մանավանդ հեռուստատեսությունում։ Սովորել ես, չես սովորել, կապ չունի։ Սիրուն ես կամ ակտիվ ես սոցիալական մեդիայում, խնդրեմ, դեր ունես։ Չեն հասկանում, որ ահա որ բարդ ա, հենց գիտակցում են, արդեն ուշ է։ Երեխեք, դիպլոմը մի կողմ, բայց երկար ճանապարհ ա պետք անցնել էս մասնագիտության համար, անգամ հասարակ վարսահարդար կամ մատնահարդար դառնալու համար ա չէ՞ սովորել պետք, Բա ինչի՞ եք մտածում, որ հա լավ, հեշտ ա էլի, ես էլ կարամ դերասան դառնամ։ Կներեք, մտքիս եկածը արտահայտեցի», գրել էր Եվա Բաղդասարյանը։ Հետևորդներից մեկը գրել էր հետևյալը. «Եվա ջան, ի՞նչ կասեք, երբ նշանածդ քեզ սահմանափակում է, որ մի ժամից տանը կլինես կամ երկու, ի՞նչ կասեք այդ մասին»։ Դե ինչ ասեմ, չգիտեմ պատճառը որն ա, որ էդ աստիճան սահմանափակում ա ձեզ, կարող ա ինքը բնավորությամբ հենց խանդոտ ա, կամ առաջ որևիցե տրավմա է ունեցել մինչև ձեզ։ Փորձեք խոսել էդ թեմայով, հասկանալ, որն ա պատճառը, և եթե ինքը տենց ա լինելու, արդեն ընտրությունը ձերն ա, արդյոք ցանկանում եք ձեր կյանքը շարունակել նման խանդ ունեցող մարդու հետ։ Կարող եմ ասել, որ հարաբերություններում զույգերից որևիցե կողմ չպիտի ինչ-որ բանից սրտնեղի կամ հարաբերությունները պահելու համար իրեն զրկի պրիմիտիվ բաներից, ինչը դիմացինին դուր գա, էդ ամեն ինչը պետք է արվի սիրով, գրել էր Եվա Բաղդասարյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում այն բացառիկ հոլովակները, որոնք Եվան հրապարակել է այս ընթացքում ամուսնու հետ։ Քայլում էի փողոցներով, մեկ էլ տեսնեմ բոլորը սենց վերև են նայում, տեսնեմ ինչ ա։ Կամելիոն։ Մեկ ինչ լավն ա։ Ինչ է ուզում միշտ պահեի սրանից։ Ծառը չի իջնում։ We're moving. Hey! Ouais, ben elle a raison, il y avait un petit bébé en haut. Եկել ենք շոփինգի, այստեղ խանութները բոլոր ժամը 10-ից են բացվում, մենք կես ժամ շուտ ենք եկել, հիմա սենց բան ենք գալի, գժական սիրուն է այստեղ ամեն բան, շնկարակ, սնկարերը։ Խոսքում Մայամին հենց այնպես է, ինչպես որ պատկերացնում էի։ Hello. How are you? Մի քանի սիրունություններ եմ ինձ ընտրել, թիզ շորիկներ են։ Ասենց ցույց չեմ տա շատ, բայց կհագնեմ սիրուն կնկարեմ, տեսնեմ։ Այս շորն եմ շատ-շատ հավանում։ Ես հենց հիմա ինչը որ տեսնում եմ իմ սեփական աչքերով, ուղղակի չեմ կարողանում հավատալ, որ իրական է։ Եղեցկություն։